Սիրելի վանաձորցիները, այս օրերի ընթացքում մենք այցելեցինք բազմաթիվ բակային հանդիպումներ անցկացրեցինք, թակեցինք ձեր դռները, ներկայացրեցինք մեր ծրագիրը, ներկայացրեցինք մեր տեխնացուներին եւ այսօր կկայանա մեր ամփոփիչ հանրահավաքը։ Եվ այս պահին ուզում եմ խոսքը փոխանցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական վանաձորի ընտրությունների համամասնական ցուցակի 3-րդ համար Անդրեյ Ղուկասյանին, խնդրեմ։ Ամենավատ բանը, որ տեղի է ունեցել մեր հետ, դա նա է, որ մեր քաղաքացիների մոտ մարել է հույսը եւ հավատը ապագայի նկատմամբ։ Եվ այս ընթացքում բակային հանդիպումների ժամանակ ինձ շատ մարդիկ միշտ գրեթե ասում են, որ մենք կընտրենք ձեզ, բայց մեկա բան չի փոխվելու։ Իսկ ես ասում եմ, որ ոչ միայն մեկա բան չի փոխվելու, այլ հաստատ է փոխելու։ Եվ փոխելու ենք, դա մենք բոլորս միասին։ Պետք է ունենալ քաջություն, համարձակություն եւ կատարել դա։ Դա հավասար է սրով հարվածի, բայց մենք դա կարող ենք անել ընդամենը գրիչի մեկ հարվածով։ Եվ բոլորին կոչ եմ անում, որ այդ հարվածը կատարենք միասնաբար եւ բոլորս միասին։ Թույլ տվեք շնորհավորել ձեզ, որ դուք ունեք այսպիսի քաղաքապետի թեկնածու։ Ես հպարտությամբ եմ դա ասում։ Արամը իմ զինակից ընկերն է, ապրիլյան դեպքերից հետո։ Մենք իր հրամանատարության ներքո գտնվել ենք Ղարաբաղում մոտ 2 շաբաթ եւ մեզ այդ ոչինչ չի պատահել։ Նա կարողացել է պատվով իր հրամանատարության ներքո գտնվող 33 քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներին իր արչև դրված մարտական խնդիրը այնպես է կատարել, որ մենք անվնաս տուն ենք վերադարձել, կրելով մեր վրա զենք, զինամթերք, նռնակներ եւ ամեն ինչ։ Մի խոսքով, ողջունեմ Արամին։ Ես ուզում եմ հավաստիացնել իմ անունից, որ Արամը ինչպես կարող է ղեկավարել մի քաղաք։ Նույն կերպ անվտանգ, բարեկեցիկ քաղաք է սարքելու ձեր Վանաձորը, դրանում դուք կարող եք չկասկածել։ Նա գործող ավականու անդամ է եւ իր աշխատանքով արդեն ապացուցել է, թե ինչքան լավ գործեր նա կարող է անել, լինելով աշխատելով իշխանության ներկայացուցիչների հետ։ Իսկ եթե նա ունենա մեծ թիմ, դա կախված է ձեզանից։ Եթե նա ունենա մեծ թիմ, դուք ընտրեք մեր թիմը 8-րդ համարին, հոկտեմբերի 2-ին, Արամը իր թիմով, մենք էլ նրա հետ կոգնենք, ինչքանով կարող ենք, Վանաձորում կհաստատվի ոչ թե խավարի, այլ լույսի իշխանություն։ Եվ սիմվոլիկան էլ մեծ է, մեր գյուղում նույնպես 17 տարի հանրապետականն է ղեկավարում, ձեր մոտ նույնպես 17 տարի հանրապետականն է, ձեր կարգախոսի մեջ էլ կա նոր դեմքեր, նոր Վանաձոր, նոր կյանք, մեր մոտ էլ կա նոր կյանք, մեր մոտ արդեն սկսել է նոր կյանքը, եկեք ձեր քվյարկությամբ ձեր քաղաքին պարգևեք նոր կյանք։ 17 տարի անց թող Վանաձորում սկսվի նոր կյանք, իսկ այդ նոր կյանքը խոստանում է միայն քաղաքացիական պայմանագրի մեր թիմը, իդեմս Արամի, մեր քաղաքապետի թեկնածուի։ Շնորհակալություն ջերմ ընդունելության համար, ես փոխանցեմ խոսքը իմ գործընկերոջը։ Ես ուզում եմ, որ բոլորը տեղյակ լինեք, որ մարտի 1-ի դեպքերի հետ կապված, ինչպես գիտեք, Հարամ Խաչատրյանը հայոց բանակի սպայ է։ Ինքը Զորչյան է, ժողովրդի դեմ, դրա համար հեռացրել են բանակից։ Այ թե ի՞նչ թեկնած ունենք մենք, որ երբեք նա չի գնա ժողովրդը, այդ պաշտպանը, ինչպես նոր մեր նորանտիր գյուղապետը նշեց։ Ինքն դիրքերից էլ լավ հասկանում, կյանքս էլ լավ էլ գիտի, հայրենիք ինչա, ժողովուրդ ինչա, դրա համար եկեք, չգիտեմ, որոշ մարդիկ կարողա գումարներ ունեն, ինչեր ունեն, ինչեր են խոստանում, բայց այս մարդ հոգի ունի, այս մարդը արած գործ ունի, ինքն մեծ մարդ է, որ այն ժամանակ այն դաժան օրերը մարտի 1-ի դեպքերի ինքն իր ժողովրդի վրա չի կրակել։ Ես խոնարհում եմ քարաչ ու շնորհակալություն եմ այդ որպես հայոց բանակի գնդապետ։ Եվս մեկ օր եւ ավարտին կմոտենա թիմ ընտրությունների Վանաձորյան քարոզարշավը։
ձեր դատի ներկայացավ քաղաքական 8 կուսակցություն, որոնցից մեկն էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, ձեզ հայտնի թիմով իմ գլխավորությամբ։ Մենք ունեցանք բազմաթիվ հանդիպումներ, ներկայացրեցինք մեր նախընտրական ծրագիրը, նրա դրույթների կարևորությունն ու իրականացման ճանապարհները։ Այսօր Վանաձորցին հուսահատ վիճակում է, հարկադրաբար բռնել է արտագաղթի ճամփան, գերադասելով օտար ամայի անորոշության մեջ հազար ու մի զրկանքների գնով օրվա հաց վաստակելու ուղին, քան մնալ Վանաձորում։ Ընտանիքներ են քայքայվում, երեխաները հայրական դաստիարակություն չեն ստանում, հաճախ մոռանում են նրանց դեմքերը, օր-օրի դատարկվում է քաղաքը։ Տաղանդավոր Վանաձորցին իր տանը, իր հողում ապրուստի նվազագույնը չի կարողանում ապահովել։ Սա նոնսենս է, ուղղակի խայտառակություն։ Իսկ ամենասարսափելին այն է, որ մարդը իր զրկանքների և տառապանքների իմաստ ու վերջը չի տեսնում։ Այս ամենը կատարում է հազարամյակների միջով անցած մի ժողովրդի հետ, ում հերոս զավակները բազմիցս ապացուցել են իրենց անպարտելի լինելը։ Հիշենք դերևս մեկ օրինակ, ամենաթարմը, ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ մեր զավակները աննկարագրելի սխրակներ գործեցին։ 18-20 տարեկան տակավին պատանի զինվոր տղաները առանց վարանելու գերադասեցին մեռնել, սակայն չհանձնվել շտամուն և անառիկ պահել հայոց Սուրբ Հողը։ Սա անկաներկելի փաստեր է։ Սրանք աներկելի փաստեր են, որից ապշար է եղել ողջ աչխարը։ Փաստ, որը ստիպեց անգամ որոշ գերտերությունների հետ կանգնել իրենց հայատած պլաններից։ Խոնարհվենք մեր անմահ հերոսների շիմների առջև, որոնց շարքում են նաև Վանաձորցի լավագույն հայորդիները։ Այս ամենից դասեր պետք է քաղեն ոչ միայն իշխանությունները, այլ ժողովուրդը, մենք ձեզ հետ միասին։ Իսկ դա նշանակում է հասկանալ, որ մեր այսօրվա գործ կյանքը միմյան ապաշնոր կառավարման հետևանք է, որ այս վիճակից դուրս գալու միակ ճանապարհը մեր սեփական ուժերին ապավինելն է, որ հույսը պետք է դնենք միայն մեզ վրա։ Եվ ահա հերթական անգամ եկել է այդ պահը, ընտրությունների միջոցով առանց սխալվելու իրավունքի հանուն մեր երեխաների ապագայի ճշմարիտ ընտրություն կատարենք, փոխենք կառավարման համակարգը և դրանով փոխենք մեր կյանքը։ Դուք բազմաթիվ խոստումներ հասցրեցիք լսել տարբեր քաղաքական ուժերի կողմից, որոնցից շատերը օրենքից և թիմ լիազորությունների սահմաններից դուրս են։ Երբեմն ուրիշի կատարած գործերը սեփականաշնորհելը և կեղծ, սակայն գայթակղիչ խոստումների հնարքը հետապնդել է մեկ նպատակ, այն է, ամեն գնով ընտրողի մոլորության մեջ գցելու ճանապարհով կորզել վերջինիս քվեն։ Իսկ դրա հետևանքը կլինի այն, որ Վանաձորցու վիճակը կշարունակի մնալ նույնը, ծայրահեղ աղքատ, աչքը հառած դեպի դուրս, դեպի օտարություն։ Ես սա բարոյական չեմ կարող համարել։ Վանաձորցին արժանի չէ խաբվելու, նրա հետ բացի ազնիվ լինելու ճանապարհից, այլ ճանապարհ գոյություն ունենալ չի կարող։ Բայց պետք է խոստովանենք մեկ անգամ չէ, որ մենք ընտրության մեջ խաբվել ենք, միամտաբար հավատացել ու վստահել ենք գեղեցիկ շարադրված սկզբունքային խոսքերին։ Այժմ, սակայն, եկել է իմ, քո, մյուսների չխաբվելու ժամանակը, և մենք պարտավոր ենք օգտվելու ընձեռնված հնարավորությունից։ Հակառակ դեպքում մեր երեխաները մեզ չեն ների։ Սիրելի վանաձորցիներ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության և անձամբ իմ անունից հայցում եմ ձեր ներողամտությունը այն բանի համար, որ ֆիզիկապես հնարավոր չեղավ հանդիպելու շատերի հետ, լսելու նրանց խոսքը, ցանկություններն ու առաջարկությունները։ Մենք այդ բացը փորձեցինք լրացնել հեռուստատեսությամբ և այլ լրատվամիջոցներով։ Ես լիահույս եմ, որ ապագա մեր հանդիպումների ժամանակ մեզ հուզող բոլոր հարցերը անպայմանորեն կարժանանան պատշաճ ուշադրության։ Դուք դեռևս ունեք 3 օր ծանր ու թեթև անելու համար։ Վստահ ենք,
այն քաղաքական ուժին, վստահեք այն քաղաքական ուժին ու նրա թիմին, ովքեր անբասիր տեսարկություն ունեն, ովքեր հանուն օրենականության հաստատման, հանուն մեր ժողովրդի արժանավայր կյանքի և հանուն մեր երեխաների վաղվա օրվա զոհաբերել իրենց կարիերան, արհամարել են բազմաթիվ սպառնալիքներ։ Հոկտեմբերի 2-ին ձեր ձայնը տվեք քվեաթերթիկ 8-րդ համարին, քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, և միասին մենք ստանանք մեր երազանց Վանաձորը։ Շնորհակալություն։ Արամ Խաչատրյանը մեր դասակի հրամանատարն է եղել, և նրա զինվորական կենսագրությունը ասվեց արդեն 2008 թվականի մարտին, նա եղել է գումարտակի շտաբի պետ, և բանակից հեռացվել է մի պատճառով, հրաժարվել է կատարել ժողովրդի դեմ գործողություններ կատարելու հրամանը մայորի զինվորական կոչումով, և հեռացվել է բանակից։ Հետո նրան ինչ են առաջարկել, ասել են լավ, արի ընդունի, այսպես ասած մեր թրիտակով անցի, ինչ գործի վրա մատը դնես կտանք։ Արամ Խաչատրյանը հրաժարվել է նաև այդ աշխատանքից։ Սա մարդու մասին է խոսում, սա մարդուս, և վերջին 4 տարիներին նա Վանաձորի ավագանու անդամ է եղել, և ես ասում եմ, Վանաձորի ավագանու անդամ լինելով Վանաձոր քաղաքում մի քառակուսի մետր հողակտոր ձեռք չի բերել։ Ես չգիտեմ այսպիսի քանի ավագանու անդամ կարա լինի Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ուրեմն մենք ձեզ կոչ ենք անում ոչ միայն քվեարկել ընդդեմ իշխանության, մենք ձեզ կոչ ենք անում քվեարկել մեր այս թիմի համար, որովհետև այո մեր կարգախոսն է նոր դեմքեր, նոր Վանաձոր, Գյումրիմ, նոր Գյումրի, Կապանում, նոր Կապան, և ընդհանրապես նոր դեմքեր, նոր երկիր, նոր կյանք։ Ես ասում եմ, Հայաստանի 3-րդ Հանրապետությունը պետք է լինի հայոց պատմության թագն ու պսակը, մեր պատմությունը մեզնով ավելի շատ պետք է հպարտանա, քան թե մենք մեր պատմությամբ, և ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալություն։ Ամսի 2-ին պետք է ընտրեք քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը 8-րդ